Քաղաքականությամբ զբաղվելու պատճառաբանությամբ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից հեռացած Վիտալի Բալասանյանին կփոխարինի Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Արշավիր Ղարամյանը։ Հրամանագիրը այսօր ստորագրել է Արցախի նախագահ Բակո Սահակյանը։ Դեռ անցած ամառ Ղարամյանը զբաղեցնում էր Արցախի ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը և ստիպված եղավ հրաժարական տալ Արցախում սկիզբ առած բողոքի ցույցերի հետևանքով։ Պատճառը հունիսի 1-ին Արցախի քաղաքացիների և ԱԱՁ աշխատակիցների միջև տեղի ունեցած ծեծ կրտուքներ։ Արցախցի քաղաքագետ Տիգրան Գրիգորյանի պնդմամբ Ղարամյանը պատկանում է ուժայինների այն խմբին, որոնք վերջին 1 տարում Արցախում հակահեղափոխական գործունեությամբ են զբաղվել։ Տեսանք, որ Բակո Սահակյանի այն խոստումները, որ բարեփոխումներ են կատարվելու, որ գնում են թարաշ ցուցարներին, ժամանակի ընթացքում դրանք փաստորեն բլեֆ դուրս եկան, եւ բոլոր այն մարդիկ, գրեթե բոլոր այն մարդիկ, որոնք հրաժարական տվեցին անցած տարվա ամռանը, այսօր այս կամ այն տեսքով վերադառնում են իշխանական համակարգ։ Արշավիր Ղարամյանը միջայտ եղել է նախագահի խորհրդական, այժմ ավելի բարձր պաշտոն փաստորեն ստանձնել, նույնը Լևոն Նացականյանի մասին կարծում եմ, այստեղ իհարկե քաղաքական ենթատեքստ պետք է փնտրել։ Ուժայինների գեներալների այս խումբը պատրաստվում է ինչպես 2020 թվականի նախագահական և խորհրդական ընտրություններին, այնպես էլ կանխատեսվելիք քաղաքական գործընթացների և փորձունի ժողացնել իրենց դիրքերը։ Արշավիր Ղարամյանը ոչ ֆորմալ շրջանակի անդամն է, որ տարիներ շարունակ ղեկավարում էր Արցախը, այսինքն գոյություն էին ֆորմալ ինստիտուտներ, կուսակցություններ, ազգային ժողով, կառավարություն, որոնք ֆորմալ առումով իրականացնում էին իշխանությունը Արցախում Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին, բայց գոյություն ունեն մի փոքր շրջանակ, հիմնականում բաղկացած գեներալներից, որոնք իրականում այն մարդիկին, որոնք կայացնում էին որոշումները Սերժ Սարգսյանի հետ միասին, և Արշավիր Ղարամյանը և Լևոն Նացականյանը եւ մի քանի այլ գեներալներ մտնում էին այս շրջանակի մեջ։ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը չի կարծում, որ այս նշանակումը Արցախում նոր բողոքի ցույցերի պատճառ կարող է դառնալ։ Հորդորում է հարցին անդրադառնալ ոչ թե նախորդ տարվա ցույցերի, այլ Ղարամյանի անցած ռազմական ճանապարհի համատեքստում։ Բաբայանի համար անհասկանալի է նաև Ղարամյանին տրված հակահեղափոխական որակումը։ Հարցնում է, իսկ նա երբևէ հրապարակային որևէ կարծիք հայտնել է Հայաստանի գործող իշխանությունների մասին։ Որևէ մեկի անձնական, այսպես ասած, մոտեցումները, զգացմունքները եւ այլն չեն կարող դառնալ եւ չպետք է դառնան պետական մոտեցում, դա անթույլատրելի է։ Ինչի մասին մենք բազմիցս նշել ենք եւ շարունակել ենք նշել։ Բակո Սահակյանի նշանակումները այսքանով չեն սահմանափակվել։ 2 օր առաջ էլ նրա հրամանագրով գեներալ-մայոր Միքայել Արզումանյանը նշանակվել է Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի տեղակալ։ Արզումանյանը դեռ անցած տարի Հայաստանում էր պաշտոն զբաղեցնում, ռազմական գլխավոր տեսուչ էր, բայց 2018 թվականի հուլիսին վարչապետի որոշմամբ ազատվել էր պաշտոնից, որին հենց Փաշինյանն էր նրան նշանակել։ Փաշինյանի այդ որոշմանը նախորդել էր Արցախյան Զարթոնք նախաձեռնող խմբի հայտարարությունն այն մասին, որ Ստեփանակերտում Բակո Սահակյանի հրաժարականի պահանջով իրենց հրավիրած հանրահավաքին աջակցում է նաև գեներալ Միքայել Արզումանյանը։ Փաշինյանի այն ժամանակվա մամուլի խոսնակ Արման Եղոյանը լրատվամիջոցներին փոխանցել էր հրաժարականի պատճառն այն էր, որ Արզումանյանը ներգրավել էր Արցախում քաղաքական գործունեության մեջ, իսկ զինվորականները չպետք է զբաղվեն քաղաքականությամբ։ Այն, որ ժամանակին Արզումանյանի անունը կապվել է Բակո Սահակյանի հրաժարականը պահանջող նախաձեռնության հետ, չի խանգարի այսօր նրա ու Արցախի նախագահի համատեղ աշխատանքին։ Ազատության այս հարցին Բակո Սահակյանի մամուլի խոսնակն արձագանքեց. Քաղաքականությամբ զբաղվելու չի նշանակում ցույցերում է եղել, բայց դուք գիտեք, որ փաստորեն պարոն Արզումանյանը չի զբաղվել քաղաքականությամբ։ Փաստորեն դա ինչ են նշանակում է, որ այդ մարդը պարզապես չի կարող լինել, այսպես էլ անտեսված, որովհետև կրկնում եմ, շատ այսպես լուրջ փորձ անցած մարդ է։ Հետևաբար ծարի առաջվա դեպքերը չեն խանգարի նրան և Բակո Սահակյանին միասին աշխատել այսօր։ Չեմ կարծում, որովհետև ստեղ արդեն խոսքը գնում է նրա մասին, որ պետության անվտանգության խնդիրը, բանակաշինության, անկախ ամեն ինչից պետք է աշխատանքը տարվի այս ուղղությամբ։ Նախորդ տարվա ամռանը Բակո Սահակյանի հրաժարականը պահանջող ցուցարարները դադարեցրին բողոքի ակցիաները Նիկոլ Փաշինյանի կոչից հետո նոր միայն։ Արցախցի քաղաքագետ Տիգրան Գրիգորյանը կարծիք է հայտնում, Արզումանյանի նշանակումը ոչ թե Բակո Սահակյանի, այլ Երևանի որոշումն է։